բոլորին, ես Օլյան եմ, արդեն 2 տարուց ավել Երևանում ենք ապրում ու ճշտն ասած անցած տարի տենց չզգացի, որ այդքան վատն ա օդը, ինձ թվում ա Բանգլադեշում սենց բան չկար, սենց մառախուղ չկար, բայց այս տարի շատ վատ ա ու այս քանի օրը даже ճիշտը որ ասեմ, նայում եմ լուսամուտին ու վախենում եմ, չեմ ուզում նայեմ։ Լուսամուտները չենք բացում, երեխեքը տունն են, հիվանդ են համել։ Այսօր իմ գլուխս ցավում է, չգիտեմ, самовнушение, թե ճիշտ ա, որ էս օդն ա ազնում, փաստորեն արդեն օդը ձրի չի։ Ես էլ այդ անտերաչիստիտից առա, սպասում եմ երբ կգա։ Հույսով եմ, որ հեսա կպրծնի մի հատ անձրև անի։ Խնդրում եմ, մի վառեք, էդ ինչ եք վառում։ Մի վառեք էլի։ Շնչենք, հանգիստ շնչենք։